Առաջին լրատվականի դաղավարեն բարևձեզ, ես Սակո Արյանն եմ։ Թուրքիան շատ հետաքրական անցումը կգադարե երկրաշարժեն ետ կստեղծված իրավիճակին առընդեր, մինչ շատեր գենտատրեին, որ Թուրքիո մեջ ներքին դակնապ մը կհասունանա, այսօր կնկատենք, որ Թուրքիան կսեղմե ցերկը Եվրոպայի, եւ այսօր մենք այս օրերուն կարդացինք, որ Եվրոպական միությունը 1 միլիարդ ամերիկյան դոլարի վարկ մը պիտի դրամատրե Թուրքիո պետքերը օգալու, հատկապես այն շրջաններում մեջ, որ աղետալի երկրաշարժի ենթարկվեցան։ Այսօր այս մասին եւ Թուրքիան հուզող հարցերու մասին պիտի զրուցեմ մեզի համար շատ սիրելի գործընկեր Բագրատ Էստուկյանին հետ։ Հիշեցնեմ մեր ագենտիրներուն, որ պարոն Էստուկյանը ագոսի հայկական էջերու գլխավոր խմբակիրն է, այժմ կապված եմ Իստանբուլ։ Բարի երեկո, պարոն Էստուկյան։ Բարի երեկո, սիրելի Սակո։ Ողջույններ Երևանեն, պարոն Էստուկյան, վստահ եմ լսեցիք եվրոպական նպաստի մասին, այս մեկը գուցե վաղ է քաղաքական այսպես հաշվետվություն մգադարել, բայց ինչպես կմեկնաբանեք դուք, որովհետև այդքան էլ քաղցր չէին հարաբերությունները և Միացյալ Նահանգներու, և նաև Եվրոպայի հետ հարաբերությունները այդքան գայուն չէին նախագահ Էրդողանի և իր վարչախումբին, ինչպես կդիտարկեք այս օգնությունը։ Ես կգարձեմ թե, սիրելի Սակո, այստեղ Չուրին երեց երևացող պատկերը դարբեր է, իսկ Չուրին խորքի հարաբերությունները դարբեր։ Այստեղ որպես ամփոխավարություն Էրդողանը իր ժողովրդին հետ խոսելու ժամանակ գսիրե հոխորդալ Եվրոպայի դեմ, արևմտյան աշխարհի դեմ, Միացյալ Նահանգներու դեմ, հետս հետ բոլոր միջազգային կազմակերպություններու դեմ, ՄԱԳ-ի դեմ, ինչ գիտեմ, IMF-ի դեմ, բոլոր կառույցներու դեմ հոխորդալը շատ գսիրե և այդ խոխորդանքով ալ իր ընդրողներուն մեջ որոշ վարկ մգաբահով է, բայց եթե նկատի ունենանք իր երկրի մեջ վարած տնտեսական քաղաքականությունը, կգարձեմ թե եվրոպացիներ ուրախ են Էրդողանի իշխանությունեն, ինչպես որ ուրախ է Ռուսաստան, և բացառված չէ, որ նաև ուրախ լա Միացյալ Նահանգները, հետևաբար ճիշտ ալ ընդրություններու ընտարաջ, ես Եվրոպայի այդ վարգը մեկ կողմեն գրնամ ընդունիլ իբրև մարդասիրական օգնություն աղետի ենթարկված երկրի հանդեպ, բայց 1 միլիարդ դոլարը իսկապես լուրջ գումար է, և այստեղ ես չեմ բացառել նաև Էրդողանի իշխանության սարդարելու փորձը։ Այդ վարգածն ալ պետք է նկատի ունենանք, ըստ երևույթի Էրդողան հակատրված է Եվրոպայի հետ, հակատրված է ամբողջ արևմտյան աշխարհի հետ, քրիստոնյա աշխարհի հետ, բայց քորձնական կետնի վրա այստեղ ահագին եվրոպական ընկերություններ կան, որոնք ներդրումներ ըրացի են, արդատրություններ գնեն և հստակ հսկողություն ունին երկրի տնտեսության վրա, այս բոլորն ալ պետք է նկատի ունենալ։ Գիտենք, որ պարոն Էստուկյան, երկիրը կմտնե նախընտրական փուլ, խմորումներ կգադարվին, պիտի ուզեի հասկնալ ի վերջո, որ կան է այս թեման, մենք ներկայացնենք Կլիչդարոգլու ՀԴՊ-ի հանդիպումը դրական արդյունքներ պիտի դա ձեր կարծիքով, այսին ընդրություններուն քրդամետ ժողովրդավար ուժերը պիտի կվեարգեն, այսպես քեմալիստ գուսակցության ներկայացուցիչին, դուք ինչպես կտեսնեք այդ բոլորը? Շատ հավանական կտեսնեմ, նկատի ունենալով, որ երեկվա հանդիպումը շատ թրական մթնոլորտի մեջ անցավ, կողմերը քահանակությունով արտահայտվեցան այդ հանդիպման մասին, բայց ՀԴՊ-ի վարչակարգը, այսինքն համանախագահները հստակ պատասխանը չտվին, այդ պատասխանը հետաձգեցին մինչև վաղվան կամ հինգշաբթի, որպեսզի իրենք էլ խոսին իրենց կուսակցության ենթակառույցներուն, ավելի ճիշտ է թաշնագիցներուն հետ միասին, և ապա այդ բոլորին անունով գեցվածքը հայտարարեն։ Բայց ընդրողներու զանգվածին մեջ սա շատ հստակ է, ՀԴՊ-ի ընդրողները երկրի ամենա
քաղաքականացած զանգվածը գներգայացնեն եւ անոնք քաղաքապարախոսական մենց կապը ունին իրաց քուսակցության հետ։ Հետևաբար քուսակցության ծուսմունքները իր արժանի արձականքը պիտի գտնեն նաեւ ընդրողներու զանգվածին մեջ։ Եվ ես գգարձեմ թե նաեւ գհուսամ թե զորակցության գոչը պիտի հայտարարվի եւ ՀԴՊ ինք առանցին նախագահի տեղնացումը պիտի չներգայացնե, այլ պիտի աջակցի Kılıçdaroğlu'yu. Բայց Ադոր փոխարեն իր ամբողջ ուժովը պիտի փորձե Գարեգ Եղազին չափ մեծ թիվով պատգամավորներ ղրգել խորհրդարան։ Այս Գարեգ Եղազին չափ մեծ թիվով պատգամավոր ըսելով ակնարկածը 100-ը ավելի պատգամավորներու մասին է։ Գհուսամ թե այս ընդրություններուն ՀԴՊ-ն հաջողի այդ ընթացքին մեջ եւ ցայներու 15%-ն ավելին նվաճելով կարողանա խորհրդարան իր ակնկալած թիվերով պատգամավոր ղրգել։ Մյուս կողմը մենք նաև նկատեցինք կարևոր զարգացումներ թուրք-սուրիական ճակատին վրա, այն իմաստով, որ ըստ երևույթին մինչև հիմա նախագահ Պուտինի այսպես միջամտությունը համացայնելու երկու կողմերու միջև արդյունք չդվավ եւ շատ արաբվելու ձապաններ ուղղակի գրեցին, որ ըստ հարվածեց Էրդողանը։ Ինչ կգարձեք Թուրքիո նախագահ Սուրիո գդրվածքով զիջումներով դերտա, որտեվ հիշեցնեմ նախաբայմաններ դրավ, ասած առաջինը սուրիական հողերեն քաշվիլը եւ երկրորդը ամենակարևորը գուցե ԱԱՊԿ-ական խմբավորումներու նեցուգը բոլոր իմաստներով դատրեցնելը։ Էրդողան պիտի ստիպի զիջիլ Սուրիո գդրվածքով։ Եթե չզիջի, իր ռազմավարությունը արդեն սնանգացած է, ինք որովհետև առաջին օրեն Սուրիո ներքին դակնաբի գայց առած օրեն սկսյալ Էսադի վարչության դեմ խիստ թշնամական գեցվածքը որդեգրեց, ամեն ինչ փորձեց այդ երկիրը խալածելու համար, ներխուժեց երկրներս եւ այդ բանը ըրավ այս քիչ առաջ նշած արևմտյան աշխարհի հովանավորությունը վայելելով իրեն սահմանեց 30 կիլոմետրանոց հողի շերտը ամբողջ Սուրիո հյուսիսային հատվածը ներկրավող իր սահմանները կոնե Թուրքիա-Սուրիա սահմանները ներկրավող 30 կիլոմետրանոց հատվածը ներխուժելու իրավունքը դեսավ իր վրա եւ հիմա Էսադ կսեթե Էրդողանի հետ կխոսի միայն այն բարակային, երբ որ իր փանակը ամբողջովին գլկե երկիրը եւ ինք կդաթրի ահապեգիչներու աճակցել է։ Սա ամոթի զգացում ունեցողներու համար շատ լուրջ մեղադրանքներ են, շատ լուրջ անպաստանություններ են, ահապեգչության աճակցելով կմեղադրե Էրդողանը եւ անհիմն չէ բոլորը գիտենք, որ Դայիշի այդ զինյալները զինվեցան Թուրքիո չանկերով, Թուրքիան Էսադը դաբարելու համար հադուկ փանակ կազմակերպեց Սուրիո մեջ, իբրև թե Սուրիո ազատ փանակ անունով, եւ այսօր հասած տեղը այդ ռազմավարության սնանգացումն է։ Ինք թեև Ամերիկայի խրախուսանքով, արևմտյան երկրներու խրախուսանքով ցերնարգեց այս փոդորին, բայց ներկա բախուս առանցին մնաց եւ Էսադ իր իշխանությունը հաջողեցավ բահել երկրի մեջ։ Այսօր երկրի օրինական ներգայացուցիչն է Էսադը, իսկ Թուրքիա այդ երկիրը արշավող, քրավող երկրի մը բադգերը ներգայացնե։ Հետևաբար ճիշտ է Էսադին ըսած խոսքերը, այո, Թուրքիա պետք է իր բանակը բոլորովին ետ քաշե եւ Թուրքիա գզիչի, Էրդողան գզիչի այս բարդատրության դիմաց իր գիտնալիք բանն է, վերջապես Թուրքիա սաբահուն մենք չանք կվատնե, որպեսի Եգիպտոսի հետալ բարելավե իր հարաբերությունները, այն հարաբերությունները, որոնք նույնպես նախագահ Էրդողանի հոխորդանքով դաբալած էին, գործանած էին Սիսիի իշխանության կալեն ետք, որովհետև գիտենք, որ քաղաքապարախոսական թաշի մգար Եգիպտոսի նախկին ղեկավարին հետ
Müslüman yekpariner gazmagerbutyan şırçakıcov եւ հիմա ավասիկ այդ իհվանի շարժումը որ չհաջողեցավ Եգիպտոսի մեջ նաեւ փորձանք դարձավ անելի մատնելով Թուրքիա Եգիպտոս հարաբերությունները եւ Էրդոանի այդ հարաբերությունները բարելավելու ճանկերնալ ակնկալված արդյունքը չեն դար Դագավին նոր-նոր երեգեր Թուրքիայի արտաքին գործոստ նախարարը հանդիպում ունեցավ Եգիպտացի իր պաշտոնակիցին հետ եւ Դագավին միջոցներ գվորոնեն որպեսի նախաքաղաքները հանդիպին բայց ինչպես միտելա բավական զարգացումներ կգնդալվի Դագավին այդ ուղղության մեջով Գիտեք շատ փանուկ կգործի Անկարայի ժամացույցը եւ Այս մեկը պետք է դիտարկել, որովհետև նույն այն ժամուն, երբ Մոսկվայի հետ Սուրյո վերապերյալ բանակցությունները գիսով չափ գդաբալեին, մենք նկատեցինք, ինչպես դուք ասիք, 11 տարի անց Չաուշոլու անձամբ գնաց Կահիրե, գնաց ընտարաջ։ Այդ առումով արաբները պիտի փորձեն փորձվածը։ Դուք ինչ կսեք, պարոն Էստուկյան, որովհետև Երկար պատմությունը գա հատկապես Եգիպտոսի բարակային դուք թվարկեցիք իսլամ եղբայրներու բարական եւ Թուրքիա նեցուկ էր այդ իշխանություններում որ դա բալեցավ ժողովրդին կողմը եւ Եգիպտոսը գիտենք որ արաբական դրամատրության սիրտն է այսպես պատկերավորս եմ եւ եթե Եգիպտոսի թուրը բացվի այդ միս դերություններուն հետ շատ ավելի հեզասա գործե Էրդողան Գայթ հենարանը գայթ հերանգարը միջպետական հարաբերությունների մեջ ամեն ինչ հիմնված է փոխադարձ շահերու վրա եթե այդ շահերը համընկնին ամեն բան վերաթասավորվի ամենաթեժ ճշտամտությունները գրնան խաղաղիլ միջազգային դիվանագիտության մեջ այս բոլորը բացառված չեն Բայց նաև պետք է նկատի ունենալ կարգ մը բաներ։ Դիվանագիտություն գոչվածը չարդոներ անպատասխանատու ելույթներով, եթե դուք անպատասխանատու ելույթներով միայն ներքին լսարանին հաջելի թվելու համար անիմաստ բարերով մեղադրանքներ կհնչեցնեք, ադոր փոխադարձը ուշտ է գնուխ վերջապես կներգայանա ձեր դիմաց։ Սաբաուս Թուրքիո Աբրաձը ճիշտալ այս է եւ իր խոսակիցները եթե հաշտության պիտի հասնին Թուրքիո հետ պիտի ուզեն ցերկպերուններ ապահովել ինչեր են այդ ցերկպերունները զանազան կետիններ օրինակի համար արևելյան միջերկրականի վրա գազի որոնման գործընթացը գա որ զանազան երկիրներ համերաշխապար գործակցի եւ Թուրքիա դուրս մղված է այդ բանեն հիմա Թուրքիա այդ թուրս մղված տաշտին մեջ գուզե խոչընդոտներ առաջացնել, գուզե իր բեղումներու նավնալ առաքել նույն վայրը, բայց ադոր հավանական վտանգ սպառնալու համար ադոր գնգերակցին ռազմանավեր, սաբոնք մեկ տարի առաջ ապրված փորձեր են, այսինքն ահագին հավասարակշռություններ կան այս պետությունները իրարու ահագին խոստանալի նյութեր ունին ես քեզ ասկ դրամատրեմ տունինձի ասկ դրամատրես սերիկ ահակին նյութեր կան իրենց սերքին մեջ եւ որոնց հետևանքով այս բանը չեն կնարկիտնալ թե որ հայհոյանքը ով որ թյուրությամբ պիտի գրնա մարսել ամենա հավանական են ասատ դա գրնա ցերնվիլ Էրդողանի հետ Erdoğan nazgırına serdefin, iç or serdefe çavalına habes artan uriş yoğubim ıntatskin Sisi'yi het, yev ays poloru Nayev Hunastani het, İsrail'i het, polor yevgirneru het. Ays deg guzeyi nayev pahakizmı panal, men kidenk vor Hayastan Եգիպտոս garevor pulimi arçevenk, yev Եգիպտոս nüisk badraste iç or nakhatsernutyun mı gadarel, հայ-ադրբեջանական դակնաբի լուծման համար իսկ Թուրքիո մերցեցման հետ մենք կրնանք օգտվել դեղ ունինք ծեր գարձիկով հերու են դիտված բադգերը ընկալող Պակրաստ Էստուկյանին համար այդ մեկը հնարավոր է թե քիչ մը
հերավոր վարգածներու մասին գտի դարգեմ։ Գարձեմ երկրորդը սազդ ինձ ավելի հավանական բիդելլա հերավոր վարգածներու մասին գտի դարգենք, որովհետև եկին դոս չգրնար միջնորդել Ռուսաստանի միացյալ նահանգներու եվրոմիության բոլոր դարադեսակ ակնկալություններուն դիմաց Հայաստան այդ բոլորին համար խաղակարդ մտարծած է եւ բոլորը գուզեն այդ խաղակարդեն օգտվել բայց առանց խրճեցնելու Ադրբայջանը որ իր բնական բաշխարներով նավթով կամ գազով անմիջական նշանակություն սկսած է ունենալ հատկապես Ուկրաինայով պատերազմեն վերջ համայն Եվրոպայի համար այս բոլորը նկատի առնելով ես շատալ մենց հույսեր չեմ գրնար վերակրել եկիմ դոսի միջնորդության։ Վերջին արձս պիտի դամ բարոն Ստուկյան, ցեզի երգար չբահենք, վաղը եթե հանգարց ընդրությունները լան, որը շատ հերույալ չէ այսին մայիս 14-ին, մեր բոլսահայ համայնքը, որ գսվի թե 60 000-ի շուրջ է, մեծ ամասնությունը որու կքվեարգե ձեր գարձիկով, անգեղձորեն։ Ես կգարձեմ թե մեծամասնությունը ընդդիմադիր շարքերուն ի նպաստ կքվեարգե, այս թվին Հանրապետական Կուսակցության նախակահին Քեմալ Կılıçdaroğlu-ին ի նպաստ իբրև Հանրապետության նախակահ կքվեարգե։ Իսկ խորհրդարանի մեջալ HDP-ի տեղնացուները բավական ցայներ գրնան ստանալ հայ ժողովրդեն։ Վստահ չեմ 2015-ի համեմատությունները գրնան ապահովել, որովհետև 2015-ին HDP-ն շատ մեծ համեմատություններով աջակցությունը վայելեց հայ համայնքին, այս ընդդրությանալ նույնը կբադահի, թե ոչ հստակ չմիտի գրնամ այս պահում պամմը ենտատրել, բայց կգարձեմ, թե HDP-ն ալ բավական մեծ թիվով ցայներ պիտի ստանա։ Իսկ անտիմ պիտի մնա մեր բադիրարքարանը, հոգևորականաց թասը եւ իբրև թե ազգային բարերարներու փաղանքը, որոնք իրենց բոլոր չանկով պիտի կովերկեն իշխանությունը, Էրդողանի իշխանությունը եւ պիտի ուսեմ, որ ժողովուրդը անոնց ի նպաստ ցայներ դա, բադրվագելով թե առաջին անգամ անոնց օրով է, որ մեր նախապես արգրավված կարգն գալվածներուն վերադիրացանք, ազոր մեջ ճիշտ բաժին մնալ գա, բայց ադիգա ոչ թե մեր սիրույներ, ոչ թե արդարությունը գայանա ասելով, այլ Եվրոմիության անտամակցության խորզտացի մեջ կարգն օրենքներու բարեփոխման հետևանքով էր, հիմա այդ հավանականությունը այլևս օրագարկի վրա չի գա, և Թուրքիա իշխանությունները փնավ նկատի չունին, թե մեր օրենքները որքանով կբացահայտի Եվրոմիության օրենքներուն։ Նույնիսկ ամենայն հանգստությամբ գրնան մերժել Եվրոպայի մարդու իրավունքներու ադյանի վճիրները, Եվրոպայի մարդու իրավունքներու ադյանի կարգը վճիրներ դարձակը, և Թուրքիա իշխանությունները բաց ճակատով կհայտարարեն, թե փնավ նպատակ չունին այդ վճիրներուն հարմարելու, հակառակ որ այդ մեկը օրենքով սահմանված բարդատրություն է, երկրի օրենքով ընդունված է, որ Եվրոպայի մարդու իրավունքներու ադյանի վճիրները կքերազանցեն Թուրքիո արտարածական համակարգը։ Այս այսպես ընդլալով հանդերձ կարգը վճիրները չիրականացնելու կամքը շատ հստակ որդեգրված է Թուրքիո այժմու իշխանության կողմը, հետո ապար իշխանափոխությունն նախ մեր ակնկալությունը ճիշտ ալ այս միդլա, օրինաց երգիր, օրենքի կեր իշխանություն, այս մեկը ապահովելու համար է, որ ժողովուրդը հավանաբար պիտի զորակցի Կılıçdaroğlu-ին։ Շնորհակալություն, բարոն Ստուկյան, պիտի հետևինք անշուշտ զարգացումներուն, և ինչպես նշեցի, մայիսը դեռներու յետին է, և դարձյալ պիտի գաբի մեջ ընլանք ձեզի և նաև այլ բոլսահայ մեզի սիրելի գործիչներու հետ։ Մերագնդիրներուն իշեցնեմ, որ հերավար գաբով միացած էի Իստանբուլ բոլիս, զրուցեցինք Թուրքիո վերջին զարգացումներու մասին, հյուրս Ագոստ Բարպերագանի հայկական էջերու խմպակիր Պակրատ Էստուկյանն էր, հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներին։